հանգամանքներ իհայտկալու դեպքում անցել է 1 տարի, ինչ է կարծում, կան նոր հանգամանքներ թե ոչ? Նախ պիտի ասեմ, որ միանշանակ նոր իշխանությունը որևէ կաշկանդվածություն չունի հոկտեմբերի 27-ը բացահայտելու առումով։ Այսինքն իրենք այդ առումով որևէ խնդրում, որևէ կասկածներ չեն հարուցում եւ միանշանակ է, որ շահագրգռված են գործի բացահայտ։ Գործը իսկապես քաղաքական ենթատեքստ ունի եւ մի անգամ արդեն քաղաքական դատավարություն եղել է, որից տարբեր մարդիկ տարբեր նպատակներով դատավարությունը արագ անցկացրել են եւ այդ արդյունքում դատավարության արդյունքները չեն բավարարել որևէ մեկին։ Հիմա այնպես իրավիճակ է, որ այդ քաղաքական գործընթացներին հետևում է նաեւ գլխավոր հանցագործը, որը իր մեկուսարանում օրենքով նաև թույլատրվում է հեռուստացույցունի, հետևում է բոլոր քաղաքական գործընթացներին, ենթադրություններ, եզրակացություններ է անում, իսկ եթե հաշվի առնենք, որ բանտում գտնվող ցանկացած մարդ, ցանկացած հանցագործ մտածում է օր առաջ բանտից դուրս գալու առումով, կարող է եւ տարբեր վարկածներ մտածել իր համար, որը շահեկան կլինի իրեն, որ ասելով իր հանդեպ գուցե մեղմ վերաբերմունք ձևավորվի կամ որևէ գործարք արվի, որի արդյունքում ինքը աջակցում է եւ այլը, ամենայն հավանականությամբ նման հանցագործության գնացած ստահակը ամեն ինչի ունակ է, ամեն ինչի ընդունակ է եւ ես չեմ բացառում, որ հիմա ինքը իմանալով, որ իր կողքի խցում է նստած Ռոբերտ Քոչարյանը, փորձի օգտվել նաև դրանից եւ որոշակի բաներ ասի, ինչը կարող է եւ ճշմարտություն է, կարող է ասվում է միայն նրա համար, որով ինքը փորձի որոշակի շահեկան իրավիճակի մեջ հայտնվել։ Ես կարծում եմ, որ հոկտեմբերի 27-ի նման բարդ դատավարությունները պիտի տեղի ունենան այնպիսի ժամանակաշրջաններում, երբ որ ամբողջությամբ դատաիրավական համակարգը ձևավորված կլինի, երբ որ կունենա հանրային լուրջ վստահություն, երբ որ պետությունը իսկապես ուժեղացած կլինի, մենք պետք է մտածենք մեր երկրի տնտեսության, բանակի ամրության, սահմանների ամրապնդման, իսկապես կառուցենքի ու պաշտպանենքի մասին, ինչ որ առումով դատավարությունների խնդիրը թողնելով դրանից հետո, երբ որ ուժեղ պետություն կլինենք, նորը ժամանակ իմ կարծիքով կարող ենք ստուգել արտաքին քաղաքական վարկածը։ Ես չեմ կարծում, որ այսօրվա Հայաստանի Հանրապետությունը կարող է արտաքին քաղաքական վարկածը ստուգել այն պարագայում, որ նույնիսկ այսօրվա Ռուսաստանի նախագահը գալիս է Հայաստան եւ ուզում է այցելել Ռոբերտ Քոչյանին կամ հանդիպում է Ռուսաստանի դեսպանատանը Ռոբերտ Քոչյանի կնոջը կամ իրենց իշխանությունները ամեն կերպ աջակցություն են ցույց տալիս երկրում բազմաթիվ մեղադրանքների համար մեղադրվող Քոչարյանին, այս պարագայում կարծում եմ, որ 27-ի գործի բացահայտումով նորից գրուի տարբերակը ստուգելը շատ ծանր կլինի մեր պետության համար, ավելին այս իրավիճակում, երբ որ նախկինների հետ փոխադարձ հրաձգություն է գնում, նախկինները փորձում են ամեն ինչում փնովել այսօրվա գործող իշխանություններին, այս թևից էլ փորձում են ամեն կերպ ծեփել նրանց բերանը, Այս պարագայում հոկտեմբերի 27-ի դատավարության բացումը կարող է այդ կրվի ենթատեքստում քաղաքական բովանդակություն ստանա, ինչի ես կատեգորիկ դեմ եմ։ Մեզ արդարություն է իմանալ պետք, մեզ ասելով ի նկատի չունեմ միայն զոհերի հարազատներին։ Իհարկե զոհերի հարազատները այս 20 տարիները ապրել են արդարությունը տենչալով, այդ արդարության օրվան սպասելով։ Չկա Հայաստանի Հանրապետությունում որևէ մարդ, ով ինձանից, իմ եղբայր Արմենից, Ստեփան Դեմրչյանից, Սամվել Դեմրչյանից, Բախշյաններից, Միրոյաններից ավելի շատ ուզենա, որ այս գործը բացահայտվի։ Մեր ընտանիքներին օր առաջ է պետք, բայց մեզ պետք է արդարությունը։ Մեզ պետք չի, որ նախորդի նման քաղաքական դատավարություն լինի։ Մենք պիտի այդ քաղաքական դատավարության համար համապատասխան դուրս գալու համար համապատասխան երկիր ու պետություն ունենանք։ Մենք պիտի հզոր պետություն ունենանք։ Պատերազմը մեր քթի տակ է, մենք առավոտից իրիկուն դատավարություններով ենք զբաղվում։ Այդ դատավարությունները կհամբերեն, պատերազմը չի համբերելու։ Մենք լուրջ խնդիրներ ունենք տնտեսության առումով, երկրի զարգացման առումով եւ իհարկե դատաիրավական համակարգի բարեփոխման առումով։ Առանց այդ բարեփոխման որևէ դատավարություն հուշի ներշնչելու։